Ախ, ինչ լավ են ծառի վրա անցնում օրերն անուշ, անուշ, անրջային, թեթև ասա, ամպուղովերն անուշ, անուշ, անրջային, թեթև ասա, ամպուղովերն անուշ, անուշ, ահա բացվեց թարմ առավոտ, վարդ է թափում ծառի քարին, շաղ են շողում ծաղիկ ու խոտ, շնչում բուրմունք երեմային, շաղ են շողում ծաղիկ ու խոտ, շնչում բուրմունք երեմային, ախ, ինչ լավ են ծառի վրա սահում ժամերն անուշ, անուշ։ Այսօր ամենայն հայոց բանաստեղծ Հովհաննես Թումանյանի ծննդյան օրն է։ Հովհաննես Թադևոսի Թումանյան, հայ մեծագույն գրող ու բանաստեղծ, հասարակական գործիչ։ Ծնվել է 1865 թվականին, փետրվարի 19-ին Լոռվա Դսեղ գյուղում։ Նախնական կրթությունը ստացել է հայրենի գյուղում, սակայն 1887 թվականին նա թողեց իր ուսումը և սկսեց աշխատել Թիֆլիսի հայ հրատարակչության միության գրասենյակում մինչև 1893 թվականը։ Հովհաննես Թումանյանը հայ գրող է, ժողովուրդը նրան անվանում են ամենայն հայոց բանաստեղծ։ Հովհաննես Թումանյանը և գրել է մեծերի համար, և փոքրերի համար։ Հովհաննես Թումանյանը գրել է բալլադներ, ստեղծագործություններ և հեքիաթներ։ Իբրև աշակերտ ոչ այնքան ուշիմ ու ջանասեր, իբրև տաք ու վառվռուն 12 տարեկան պատանին ապրում է սիրո, քաղցրության և ջերմության։ Ի պատասխան ընկերուհու զորության չլինես թե սիրով զբաղված դասերով, կմոռանաս, գրում է իր 12 տողանոց բանաստեղծությունը։ Հոգուս հատոր, սրտիս կտոր, դասիս համար դու մի հոգա, թե կան դասեր, կա նաև սեր, և ինձ զարմանք իմ աղամյակ, որ կենդանին իր պատանի սերը սրտում դասս երգում։ Մենք ուխտ ունենք միշտ դեպի լույս ու գնում ենք մեր ճամփով, մրրիկներով պատված անհույս սև խավարով մութ ամպով։ Ծովերը սուր են եղել ու կրակ մեր ճակատը, դեմ ենք արել մրրիկներին հակառակ ու մենք չունենք տեղ ու տակ։ Երկրից երկիր ցիրուցան, բայց գնում ենք անվեհեր զարկերի տակ։ Չար բախտի մեր աչքերը միշտ դեպի վեր, դեպի լույսը մեր ուխտի։ Ամենից լավ տունը էնտեղ, ուր հովը խաղում է ազատ ու ջուրն աղմկում անվերջ փրփրում, էնտեղ իր բարի, իր սիրող մոր հետ մի շատ անհանգիստ տղա էր ապրում, մի գորշ խրճիթում, մի հին խրճիթում, գետի եզերքին ծառերի տակին, ու մի օր էլ եկավ անհանգիստ տղան, կանգնեց իր բարի, իր սիրող մոր դեմ, մայրիկ, միակ ձանձրալի տեղը, որ կա, էս գորշ խրճիթն է, էս հին խրճիթն է, գետի եզերքին ծառերի տակին, թող գնամ ճամփորդեմ աշխարհից աշխարհ, շրջեմ շատ լավ-լավ տներ տեսնելու համար, ամենից լավը ընտրեմ էս համար, գամ քեզ էլ առնեմ ու փախչենք հեռու, էս գորշ խրճիթից, էս հին խրճիթից, գետի եզերքին ծառերի տակին, ու գնաց երկար թափառեց տղան, մեծ ու հոյակապ շատ տներ տեսավ, բայց ամեն տեղ մի բան էր պակասում, ու հառաչելով ետ վերադարձավ էն գորշ խրճիթը, էն հին խրճիթը, գետի եզերքին ծառերի տակին։ Գտա՞ր զավակս, հարցրեց մայրը։ Ուրախ նայելով իր տղի վրա, ման եկա, մայրիկ, բայց միակ լավ տունը, որ կա, էս գորշ խրճիթն է, էս հին խրճիթն է, գետի եզերքին ծառերի տակին։ Կանաչ վիթխարի ընկուզենու տակ իրենց հասակի կարգով ծառատակ միասին բազմած մի շարք կազմած քեֆ էին անում և ուրախանում մեր հսկա պապերը, մեր հայրերը, գյուղի տերերը, մեկ առույգ ու ժիր գեղջուկ մանուկներ երեք դասընկեր։ Նրանց առաջին գլխաբացը կանգնած, ձեռքները դրած, սրտները խոնարհ։ Զիլ ուժեղ ձայնով նրանց սպասում, տաղ ենք ասում։ Երբ զվարթաձայն մեր երգը լռեց, մռայլ թամադեն բեղերը ոլորեց, նրա հետ լցրին լիքը-լիքը բաժակներ բոլոր մեծերը ու մեզ օրհնեցին. «Ապրեք, երեխեք, բայց մեզ պես չապրեք»։ Ժամանակ անցավ, նրանք էլ անցան, զվարթ երգերս վշտալի դարձան։ Ու ես հիշեցի մեր օրերը լալիս, թե մեզ օրհնելիս ինչու ասացին. «Ապրեք, երեխեք, բայց մեզ պես չապրեք»։ Խաղաղություն ձեզ, մեր անբախտ պապեր, ձեզ տանջող ցավը մեզ էլ է պատել։ Այժմ տխրության թե քեֆի ժամին մենք էլ օրհնելիս մեր երեխեքին, մեր զավակներին, ձեր խոսքն ենք ասում. «Ապրեք, երեխեք, բայց մեզ պես չապրեք»։ Ո՞ւր գնացին ծաղիկները, սուս գնացին հողի տակ, ծածկված ողջ ձմռանը ձյուն ծածկոցով սպիտակ։ Կգան գարուն, արևն էլ հետ իր շողերով կենդանի, ձմռան սաստիկ ցրտերի հետ ձյուն ծածկոցով կտանի։ Ելեք, կասի, իմ մանուկներ, ու հենց նրանք կիմանան, դուրս կհանեն գլխիկները, աչիկները կբանան։ Վաղուց թեև իմ հայացքը անհայտնի է հեռվում, իմ սիրտը իմ մտքի հետ անուններն են թափառում, բայց կարոտով ամեն անգամ, երբ դառնում եմ դեպի քեզ, մղկտում է սիրտս անվերջ քո թառացիկ աղերքից, ու գաղտնատարր զավակների լուռ շարքերից ուժասպառ, և գեղերից, և շեներից տխուր դատարկ ու խավար, զրկված հայրենիք, զրկված հայրենիք, խառնվում են մտքիս հանդեպ բանակները անհամար, տրորում են քո երեսը, քո դաշտերը ծաղկավար, ու զարդարար վամակներից աղաղակով հայրենի, ավերներով, ավարներով, խնջույքներով արյունի, որ դարձրին քեզ մշտական սև ու սգի, մի հովիտ խեղճ ու լական քո երգերով, խեղճ ու լական քո երգերով, հայացքներով անժպիտ, ողբի հայրենիք, ողբի հայրենիք։ Մեր ճամփե խավար, մեր ճամփե գիշերը, մենք անհատում ենք, անլույս մթնում։ Եկնել է ծնել մեր խորուն հոգին հայոց լեռներում բարձր երկրում։ Տանում ենք ընդունց մեր գանձերն անգին, մեր գանձերը ծով ինչ որ դարերով, եկնել է ծնել մեր խորուն հոգին հայոց լեռներում բարձր լեռներում։ Բայց քանի անգամ չեք անապատի մորտաները սև իրարում հետին եկան զարկեցին մեր քարվան ազնիվ հայոց լեռներում բարձր լեռներում։ Ես ապրում էի մի փոքրիկ տան մեջ, առատ ու անփույթ, առատ ու անփույթ, աշխարհն ինձ համար կլոր է անվերջ կեղևը կապույտ։ Նրանից հետո աչքս բաց արի մի փոքրիկ բնում։ Տեսա աշխարհը հարգի տեսինած ու մայրս ես լինում։ Մի օր էլ բնից գլուխս հանած, մի օր էլ բնից գլուխս հանած նայում եմ ձեզ դեմ, տեսնում եմ աշխարհը տերևից շինած, մեր բունը վրեն, մեր բունը վրեն։ Հիմի թռչում եմ հեռու, շատ հեռու, ամեն տեղ գնում, բայց դա աշխարհը ինչի տեսինած էլ չեմ հասկանում։ Բարձրագահ հաբուն ու մթին սարեր մեջ մեջքի տված կանգնել վեհափառ, իրենց ուսերին Ջավախքից էլ վեր բռնած պահում են մյուս աշխարհ։ Ասում են, այնտեղ արծվին նման ծիծաղուն կապուտակ երկինքը ծոցում նստում են սերգ սարերի արքան իրենց Փարվանա ճերմակ ամրոցում։ Փարվանա արքան մի աղջիկ ուներ ու ոչ մի որքան դեռ իրեն օրում այսքան գեղեցիկ եղնիկ չէր տեսել իր ողջ նանելից։ Մթին սարերում աշխուժ մանկությամբ զարդարում էր նրա ծերության օրերն ու սարերն իր հոր, ու ապրում էր ծեր արքա Փարվանան իրեն են քնքուշ ծաղկով բախտավոր։ Մեծ բախտը սակայն առջևն էր դեռ։ Եկավ մի օր էլ հասավ երջանիկ ու ղրկեց արքան ուրախ դեսպաններ ամեն մի ամրոց, ամեն արքունիք, որտեղ ասավ են քաջը թե կա իմ ճգնաշխարհի դստրերն արժանի, ու թող առնի իր ձին, իր զենքն ու զրահը, գա ցույց տա իրեն, իր բախտը տանի։ Հագած կապած զենք ու զրահ, զյան հեծած ամեհի, ահա, հագած կապած զենք ու զրահ, զյան հեծած ամեհի, ահա եկել հավաքվել են կտրիճները Կովկասի, ծեր Փարվանա թագավորի ապրանքի հանդիպման, կազմ ու պատրաստ սպասում են մոտիկ ժամին մրցության, սպասում է ողջ աշխարհը ձգած ստիպված Փարվանա, թե որ կտրիճն արդյոք պիտի այս սիրունին տիրանա։ Հնչեց փողը, ահա փունջ-փունջ դրանիկներն աժիշտներ, ահա աղջիկը իր նազելի ու թագավորը ալեհեր։ Հայրը ինչպես մռայլ մի ամպ, աղջիկը անուշ մի լուսին, ամպ ու լուսին իրար փարված դուրս են գալիս միասին։ Հաղաչում է ողջ աշխարհը, կտրիճները քասած, երազների մեջ են ընկնում էս աշխարհից վերացած։ Նայի դստրիկ իշխանազուն, էս քաջերին լայնալանջ, այժմ սրիտի հանդես դուրս գան, պայքար մտնեն քո առաջ։ Մեկը իրեն ուժը ցույց տա, մյուսը շնորհքը իր բասկին, որը ճարպիկ ձիարշավը, որը թափը իր վազքին։ Իսկ երբ կռիվն աղնի դատարկ, հայտնի լինեն քաջն ու վատ, ու որ Անցնել մեր առջևից կտրիճները պայազատ, ընտրիր զարկի ձեռքիդ խնձոր անհատերից անհատի, որ ողջ աշխարհ մային մնա անզուգական քո բախտի։ Ասաւ արքան, ձեռքը ընկեց, նշան տուաւ պայքարին։ Այնինչ աղջիկ առաջ եկաւ կարմիր խնձորն իր ձեռքին։ Գուցե հայրիկ տկար լավին մի վեզդ հարտե, մի վեզդը մարտին, բայց չի կարող լինել երբեք նա սիրելին իմ սրտի։ Էյ փարվանա չքնաղ պերի, ինչ է հավան քո սրտին։ Խնվում են կտրիճները, խնվում են կրկին ու կրկին, գանձ ես ուզում ոսկի, արծաթ, անգին քարեր ու գոհար, աստղ ես ուզում էլ երկնքից, վար կբերեմ քեզ համար։ Ինչի՞ն սեպել ոսկի, արծաթ եւ կամ աստղը երկնքի, ոչ էլ գոհար եմ պահանջում սեր ընկերից իմ կյանքի։ Ես նրանից ջուր եմ ուզում, անշեջ ջուրը սրբազան, ով կբերի անշեջ ջուրը, նա է ընտրած իմ փեսան։ Ասաւ աղջիկ, առաջ անցան կտրիճները քաջարի, քաջարի, ձիան հեծան, թռան հապճեպ դեպի չորս կողմ աշխարհի, թռան շուտով գտնեն, բերեն անշեջ ջուրը աղջկան, բայց տարիք են գալիս գնում, նրանք չկան ու չկան։ Ինչու՞ ետ չդարձան, էնքան ջերը սիրատենչ։ Միթե հայրիկ, ինձ մոռացան, էլ չեն բերի ջուրն անշեջ։ Ոչ իմ դստեր, կգան անշուշտ ու կբերեն այս տարի, կռիվներով անմռունչ, լիքն է ճամփեն քաջերի։ Ով իմանա, պետք է անցնել մութ աշխարհքից, սև ջրից, ով իմանա, պետք է փախցնել յոթ գլխանի դևերից։ Անց է կենում դարձյալ տարի, նայում է բույսն ամեն օր, ոչ մի սարից, ոչ մի ձյունից չի երևում ձիավոր։ Միշտ երազում ևս տեսնում եմ էն հերոսին ապագա, որ կարոտով թռած դեմ լուսանում է ու չկա։ Հայրիկ, հայրիկ, միթե չկա էս աշխարհում անշեջ ջուր։ Թառամում է սիրտս ահա, պաղ է էս կյանքն ու տխուր։ Էլ չի խոսում, մռայլ տրտում, լուռ է արքան ալևոր, սև-սև ցավերն իրեն սրտում, միտք է անում գլխավոր։ Տխուր աղջիկն արքային նայեց, նայեց սարերին վար, ճամփաները ամայի, հույսը հատավ ու լաց եղավ։ Էնքան արագ լացուց, որ իշքը գցեց արտասուքը, ծածկեց քաղաքն ու ամրոց, ծածկեց կորան ինքն էլ հետը։ Այժմ էնտեղ դրամաշուք խոր Փարվանան լիճն է ծփում, բարակ էնտեղ արտաշուք, ու էն վճիտ ջրերի տակ խոր Փարվանան լիճն է ծփում։ Ծեր Փարվանան ճերմակ անոտ ու շենքերը փառավոր։ Ասում են էն թիթեռներ, որ գիշերվա խավարին, որտեղ ճրագ, որտեղ կրակ, որտեղ լույս է հենց բացվում, հավաքվում են շուրջը պատում մեջն են ընկնում անհամբեր։ Հա, ասում են էն Փարվանան ջահելնեն է սիրաբար, շտապելուց թև է առել, դարձել թեթև թիթեռներ, ու տակավին քուրտեսներից մեջն են ընկնում անհամբեր, ջանք են անում ամեն մենը շուտով տանի Տիրանա, ու այրվում են, այրվում անվերջ բջիջները Փարվանա։ պարոններ, ականջ արեք թափառական աշուղին, սիրուն տիկնայք, ջահեր տղեր, լավ ուշ դրեք իմ խաղին, մենք ամենքս հյուր ենք կյանքի մեր ծննդյան փուչորից, հերթով գալիս անցք ենք կենում էս անցավոր աշխարհից, անց ենք կենում սիրո, խնդություն, գեղեցկություն կամ զուգահ, մահը մերն է, մենք մահինը, մարդու գործն է միշտ անմահ, գործն է անմահ, լավ իմացեք, որ խոսվում է դարեդար, երնեք նրան, ով իր գործով կապրի անվերջ անդադար։ Չարն էլ է միշտ ապրում անմեռ, անեծքը նրա չար գործիքն է, որդի լինի թե հերնումեր, թե մուրազով սիրած կին։ Ես լավության խոսքն եմ ասում, որ ժպտում է մեր սրտին, ով չի սիրում թեկուզ դուշման, լավ արարքը լավ մարդին։ Էй մի բան պատմեմ հիմի ձեզ, խոսքն է, տեսեք ուր է հասնում քարշ Որսկանի գյուղի պես։ Նադիր շահը զորք հավաքեց, զորք հավաքեց անհամար, եկավ Թմբկաբերդը պատեց, ինչպես գիշերն էր խավար, հեքաշ Թաթուլ, կանչեց շահը, անմահ էիր քեզ կարծում, եկ բերել եմ ես քու մահը, ի՞նչ ես արել ամրոցում, մի պարծենա, գոռոզ Նադիր, պատասխանեց էն հսկան, գլխովը շատ ամպեր կանցնեն, սարը միշտ կա անսասան, ասավ կանչեց իր քաջերին, թուրը կապեց Հավլունի, թռավ հեծավ նժույգիցին, դաշտ իջավ արյունի, ու 40 օր, 40 գիշեր կռիվ տվին անդադար, ընկան քաջեր, անթիվ քաջեր, բերդի գլխին հավասար։ Իրան Թուրան ողջ եկել են, Թաթուլն անախտ աննկուն, Զոք ու Բաբան խորտակվել են, նրա բերդը միշտ կանգուն, ու միշտ ուրախ հաղթանակով իր ամրոցն է դառնում նա, սպասում է այնտեղ կինը, ջահել կինը սևաչյա։ Էն տեսակին ես իմ հոգին, թե աշուղն էլ ունենար, առանց զենքի, առանց զորքի շարերի դեմ կգնար։ Սիրո հնույ կրակ ու ոց, այնպես աչքեր, թե ժպտան, մարդու համար օրվա պես վարդ գիշերները լույս կտան։ Այսպես են ասել հնուց այդ մասին պարսիկ, յուրը անմահ Ֆիրդուսի։ Ինչը կհաղթի կյանքում հերոսին, թե չլինին կին ու գինի, թե չլինին կին ու գինի։ Արևի նման ճակատը պայծառ, խրախոտ նայում է անվեհեր, ինչպես սա։ Ով կանի նրան գետնի հավասար, թե չլինի կին ու գինի։ Պարում է ասես կռիվ, գնալիս գետնից վերև, թռչում ման գալիս, ով ցած բերի նրան թռչելիս, թե չլինի կին ու գինի։ Թեկուզ արար աշխարհն եկավ վրան, կերթան դեմ ու դեմ, տուր չի տալ նրան։ Ռուստեմ Զալն էլ չի հաղթի նրան, թե չլինին կին ու գինի։ Ու ղրկեց շահը իր թովիչ երգիչ, նե գնա տես ասավ Թնկա տիրուհին, տիրուհին, երգիր իմ սերը նրա առաջին, պատմիր իմ փառքն ու գանձը ոչին, ու գանձը անհուն խոստացի նրան, իմ ոսկե գահը խոստացի նրան, ամեն, ամեն բան։ Ինչ կարող է խոստանալ շահը, երկրակալած շահը իր սիրած կնկան, ու անհուն կռվող չի մտնիլ, այքան ղոչաղ է աշուղն իրեն սազի հետ, և ահա մի օր ծեր թափառական, մի աղքատ աշուղ մտավ Թմկաբերդ։ Գոռում են, դողում են։ Գոռում են, դողում են Թմկա ձորերը, կանգնած է Թաթուլ Շահին հանդիման, զարկում են, զարկվում են դուշման զորքերը, արյունը հոսում է քրի նման։ Զարկում են, զարկվում են դուշման զորքերը, արյունը հոսում է քրի նման։ Երգում է աշուղ Շահին, շահի սեր, անհուն գանձերն ու փառք անսահման, լսում է մատաղ Թմկա տիրուհին և վրդովում է իր միտքը թաքուն, դավաճան գործի ամոթ խորին և արքայական փառքն ու մեծություն։ Դժգոհվում է իր միտքը թաքուն, դավաճան գործի ամոթ խորին և արքայական փառքն ու մեծություն։ Լսիր, լսիր, սիրուն տիկին, այ նազանի աննմանին, այ շահին, այ զորքին, աշխարհի տերն է անսահման։ Նա մեզ պես տկար մարդ էլի, նա սիրուններին միշտ գերի, քո ճակատին թագ է վայել, լինել շքեղ թագուհի։ Լսում է մատաղ Թմկա տիրուհին և լսում նորից ու նորից և դառնում է լուռ դալուռ, անհոգ, անհոգ արքայական փառք անսահման։ Ինչ։ կա իմ սրտում, թափուտ գահ կա իմ սրտում, չէ դու էլ ես մահացու, մայհահ կա իմ սրտում։ Հին աշխարհքը ամեն օր, 1000 մարդ է մտնում նոր, 1000 տարվա փորձը որ սկսվում է ամեն օր։ Դու մի անհայտ բանաստեղծ ես, չտեսնված մինչ այսօր, առանց խոսքի երգ ես թափում, հայացքներով լուսավոր, ես էլ ասենք զարմանալի, ընթերցող եմ բախտավոր, որ կարդում եմ այս երգերը, այսքան հեշտ ու այսքան խուժ։ Հիմա բացվել են հանդես, երկուսներ իմ հանդես, ջան հայրենի ծղրիդներ, ով է արդյոք լսում քեզ։ Ով իմանա, ուր եկանք, քանի օրվա հյուր եկանք, սերն ու սիրտն էլ երբ չկան, ցավի եկանք, զուր եկանք, կրակ ընկանք, անմար հուր ընկանք, անշեջ անվերջ հուր ընկանք, անմար վարման հուր ընկանք, կրակ ընկանք, հուր ընկանք։ Երկու տարի արանքում, երկու քարի արանքում հոգնել եմ նոր ընկերից ու հին սարի արանքից։ Երկու շիրիմ իրար կից, հավերժական շուռ գրքից, թաքցնում եմ պահ ու խորհում, թե ինչ տարան աշխարհքից։ Զուր եմ փախչում, ինձ խաբում, հազար կապ է ինձ կապում, ամենքի հետ ապրում եմ, ամենքի շատ տառապում։ Քանի ձեռքից եմ վառվել, վառվել ու հուր եմ դառել, հուր եմ դառել, լույս տվել, լույս տալով եմ սպառվել։ Էй, ագամա, թե անուկ մարդ, միտքդ երկար, կյանքդ կարճ, քանի քարերն են անցել քեզ պես, քեզանից առաջ, քո առաջ, ինչ են տարել նրանք կյանքից, թե դու ինչ կտանես քեզ հետ, խաղաղ ապրիր, ուրախ ապրիր, երկու օրվա էս ճամփես։ Ով ձեռքը վահուն, ով հեռվից անտիպ ձեռքերով, ջան հայրենի անտառներ, դուք եք կանչում ինձ երգով։ Ոնց է ժպտում իմ հոգին, չարին, բարուն, ամենքին, լույս է տալիս ողջ կյանքիս ու այն ճամփիս ամենքին։ Ինչքան ցավ եմ տեսել ես, նենգ ու դավ եմ տեսել ես, տարել, ներել ու սիրել, լավ ու վատ եմ տեսել ես։ Աշնան ամպին ու զամպին, մոլոր նստած իմ ճամփին, հեռու անտուտ մի լոռու, նստած եմ միշտ իմ ճամփին։